Բարև ձեզ։ Այժմ մենք գտնվում ենք Կոտայքի մարզի նախալեռնային գոտում, Խնձորենի այգում, որտեղ կխոսենք խնձորենու պտղակերի մասին։ Խնձորենու պտղակերը լատիներենով Cydia pomonella, առավել տարածված տեսակ է մեր հանրապետությունում եւ ամբողջ աշխարհում։ Մեր հանրապետությունում ինչքան որքան պտղաբուծական շրջաններ կա, այն առավել չափով տարածված է եւ վնաս է հասցնում բացի խնձորենուց հնդավոր այլ ծառատեսակներին, սերկեֆիլենուն, ինչպես նաեւ տանզենուն, վնաս է հասցնում անկուզենուն, երբեմն պտղակերի վնաս նկատվում է նաեւ ծիրանենու եւ դեղցենու մոտ։ Այս տեսակը ձմեռում է հասուն թրթուր փուլում, ծառի բնի կիսապոկ կեղևների տակ եւ հողի վերին շերտում։ Սա խնձորենու պտղակերի թրթուրն է, որը երրորդ սերունդից հետո արդեն անցնում է կիսապոկ կեղևի տակ, որպեսզի հաշնակավորվի։ Այսինքն ձմեռման գնացող թրթուրն է սա, արդեն օգոստոսի վերջում։ Սրանք այն բներն են, որտեղ թրթուրները տեղավորվել են եւ այստեղ էլ անցնելու իրենց ձմռան սեզոնը։ Այս մի թրթուրը արդեն իջնում է հողի վերևի շերտում հաշնակավորվելու համար, որը նույնպես երրորդ սերունդի արդեն հասուն թրթուրն է, ավարտելով խնձորենու մեջ սնումը, իջնում է ներքև, որպեսզի հողի վերևի շերտում հաշնակավորվի։ Ահա խնդրեմ, այս թրթուրը նույնպես արդեն իջել էր հողի վերևի շերտ, գտնելու հարմար տեղ եւ այնտեղ էլ կհաշնակավորվի։ Գարնանը, երբ որ ջերմաստիճանը 15 աստիճանից բարձրանում է, հասուն թրթուրները հաշնակավորվում են ամուր բոժորների մեջ, որի տևողությունը մոտավորապես 1 շաբաթ կամ 10 օր է տևում, այնուհետև խնձորենու ծաղկման շրջանում թրջում են թիթեռները, որի տևողությունը 1 ամիս է տևում, թիթեռները ծաղկման շրջանում 1 ամիս թրիշ կատարելով զուգավորվում են, եւ զուգավորումից հետո 6-րդ օրը, մոտավոր 4-ից մինչեւ 6-րդ օրը սկսում են ձվադրել։ Հիմնականում թրիշկը տեղի ունեմ երեկոյան ժամերին, արևամուտից հետո եւ վաղ առավոտյան աղջամուղջի շրջանում։ Ձվադրումը կատարում են տերևի հարթ մակերեսին կամ պտղի հարթ մակերեսին։ Հիմնականում ձվադրությունը կատարում են այն հատվածներում, որտեղ երկու պտուղ կպած են լինում միմյանց։ Հիմնականում այդ թաքնված հատվածներում է ձվադրությունը կատարվում, որպեսզի թրթուրը դուրս գալով ձվից անմիջապես մխրճվի պտղի մեջ։ Իրականում ձվից 4-5 օր հետո, երբեմն կլիմական պայմաններից ելնելով 7-րդ օրը, ձվից դուրս են գալիս թրթուրները եւ անմիջապես մխրճվում են պտղի մեջ։ Պտղի արտաքին շերտում առաջացնում են փոքրիկ անցուղի եւ այդ անցուղով ներխուժելով պտղի մեջ, իրենց հետևից փակում են պտղի անցքը։ Իրենց հետևից այդ անցքը փակում են իրենց արտաթորանքով, որը ահա երևում է այս պտղի վրա, եւ մտնելով պտղի մեջ, միջև սերմնախորշը անցուղի է բացում եւ սնվում սերմերով։ Մեկ թրթուրը կարող է վնասել մեկից ավելի պտուղներ, կարող է 2-3 եւ ավելի պտուղներ վնասել։ Թրթուրը դուրս գալով պտղից, այնուհետև թափանցում է հարակից հաջորդ պտուղների ներս, նույնպես վնասելով սերմնախորշը։ Դուրս գալով պտղից, անցնում է հաշնակավորման։ Հաշնակավորումը կատարվում է նույնպես ծառի կմախքային ճյուղերի շրջանում, ինչպես նաև թափված պտուղների մեջ։ Վնասված պտուղները թափվում են ծառի տակ, ահա մենք այստեղ որ կանգնած ենք, ամբողջ ծառի տակը թափված են պտուղներ, որոնք վնասված են պտղակերի վնասվածքներով, ահա այս պտուղներում արդեն վնասը երևում է։ Թափված պտուղներից դուրս գալով թրթուրները անցնում են հողի վերին շերտում եւ կատարվում է հաշնակավորումը։
Հարսնակավորումը երկրորդ երրորդ սերունդների մոտ նկատվում է մոտավորապես 1 շաբաթ 10 օր։ Այնուհետև նույնպես թրիշ կատարելով անմիջապես թրիշկից 2-3 օր հետո կատարվում է ձվադրություն երկրորդ սերունդների մոտ եւ երրորդ սերունդների մոտ։ Պտղի մեջ թրթուրը սկսում է վնասել 15-ից մինչև 30 օր, երբեմն կարող է տևել մինչև 40 օր։ Այդ 40 օրվա մեջ մեկ թրթուրը վնաս է հասցնում մի քանի պտուղների։ Հարթավարային շրջաններում, որտեղ կլիման ավելի մեղմ է, վաղահաս խնձորենների մոտ տալիս է 2 սերունդ, ուշահասների մոտ մինչև 3 սերունդ։ Իսկ նախալեռնային եւ լեռնային շրջաններում համապատասխանաբար 1-ից 2 սերունդ է տալիս։ Վերջի սերունդի թրթուրները արդեն լքելով պտուղները, վնասված պտուղները, նորից անցնում են ծառի կիսա ծառի կմախքային ճյուղերի եւ բնի հատվածում կիսապոր կեղևների տակ հարսնակավորվում են եւ մնում այնտեղ։ Ֆերմերները առավել մեծ ուշադրություն պետք է դարձան խնձորենու պտղակերի թրիշքի ժամանակ եւ պայքարը ճիշտ կազմակերպել։ Քանի որ թիթեռը թրիշքը կատարելուց հետո 2-3 օր հետո սկսում է ձվադրել պտուղների վրա, պետք է տերևների եւ պտղի վրա նկատելով ձվադրությունը առավել շատ ձվադրված քանակի դեպքում պետք է պայքար սկսել։ Պայքարի միջոցառումների ժամանակ նաեւ պետք է ուշադրություն դարձնել ֆերմոնային թակարդներին։ Պտղակերի համար կան հատուկ ֆերմոնային թակարդներ, որոնք կախվելով այգում ձգում են պտղակերի արուներին, որոնցով էլ բռնված, որսած արուները, արուների քանակը ցույց է տալիս, թե պտղակերի թիթեռի թրիշքը երբ է սկսել եւ երբ է ավարտվում։ Մասսայական թրիշքի հատվածում արդեն ձվատվությունը հասնում է իր առավելագույն քանակին։ Ձվադրված առավելագույն քանակից 2-3 օր հետո պետք է կատարել քիմիական մշակում։ Հիմնականում պայքարի միջոցառումները պետք է սկսել վաղ առավոտյան կամ երեկոյան ուշ ժամերին, ոչ քամոտ օրերին։ Նախ եւ առաջ կեղևակերի դեմ պայքարում պետք է ուշադրություն դարձնել վնասված ճյուղերի հեռացումը հետի միջոցով վաղ գարնանը, այնուհետև բնի եւ կմախքային ճյուղերի սպիտակեցում պետք է կատարվի հետ օգտագործելով ֆոսֆորգանական միջատասպաններ։ Ծառերը պետք է պարտացվել համալիր պարարտանյութերով, կոմպլեքս ազոտական, ֆոսֆորական, կալիումական պարարտանյութերը համակցված, որպեսզի ծառի մոտ բարձրանա իմունային համակարգը եւ ծառը դիմադրի վնասատուի կողմից հասցրած վերքերը։ Խուսափել ազոտական պարարտանյութերի միակողմանի օգտագործումից, այս ագրոտեխնիկական միջոցառումներից բացի անհրաժեշտ է կատարել քիմիական պայքար։ Քիմիական պայքարը հիմնականում պետք է սկսվել ծաղկաթափից հետո, մոտավորապես մայիսի կեսերից մինչև հունիսի սկիզբ ընկած հատվածում 7 օր ինտերվալով պետք է կատարել բուժումներ։ Բուժմանը կարելի է կիրառել ֆոսֆորգանական ինսեկտիցիդներ, միջատասպաններ, որը կներկայացնենք տեսանյութում աղյուսակի տեսքով նրանց ծախսման նորմաները եւ միջատասպանների անվանումները։